Ավե Մարիա, ֆրանսահայ օպերային երգիչը Ծիծեռնակաբերդի հուշահամալիրում սկսեց Հայոց ցեղասպանության տարելիցի համերգաշարը։ Ադամ Բարոն կամ Մուրադ Ամիրխանյանը գյումրեցի է, ապրում է Ֆրանսիայում, երգում տեղի օպերային բեմերում։ Կոմիտասի տեր Ողորմյան ու մյուս հայտնի գործերը Ադամ Բարոյի հետ կկատարեն հայտնի ֆրանսիացի երգիչները։ Հայերենով նրանք նաև Բաբաջանյանի ու Ամիրխանյանի գործերը կներկայացնեն։ Կոմիտաս կրունկ, Կոմիտաս գարունա, Մարտիկի երկսաթյան, Բաբաջանյան եւ պատկերացնում եք ֆրանսիացիները պետք է համերգը սկսեն վոկալիստ Բաբաջանյանի երկուսը, որոնք առաջին անգամ կերգեն Գավոս համերգասրահում մոմերով։ Ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված առաջին համերգը ապրիլի 25-ին Փարիզում կլինի։ Դրանից հետո համերգներ կլինեն Ֆրանսիայի մի շարք քաղաքներում։ Ադամ Բարոն հույս ունի, որ համերգաշարքի շնորհիվ ավելի շատ մարդ կիմանա հայոց ցեղասպանության մասին եւ կծանոթանա հայկական երաժշտությանը։ Նազելի Գրիգորյան, Խաչատուրյան, ժամը լրատվական։